Նիկոլ Հակոբյան, ինչ կասեք ստեղծված իրավիճակի մասին, երեկ Նիկոլ Փաշինյանը կրկին ոսկե պարում էր եւ շատ հեղեղուկ է, արձագանքներ կան թե ինչ է ասել եւ ինչ է լինելու։ Ամեն մարդ իր բարոյականության նշաձող ունի։ Ձեր նշած անձի եւ առհասարակ ԿՊ-յականների բարոյականության մասին խոսելը համարում եմ ավելորդ։ Մի պահ ուզում եմ պատկերացնել, որ այդ մարդիկ դպրոց են այցելել եւ ֆիզկուլտուրայի դասերին թռիչք բարձրության նշաձողն են իբր թե հաղթահարել։ Գիտեք, շատ զվարճալի պատկեր է ստացվում, չեմ ուզում դա անդրադառնամ, բայց այդ նախկին աշակերտները մեծացան եւ ինչ-ինչ ուժեր այդ մարդկանց թռցրեցին, նրանք չեն հաղթահարել քաղաքականության նշաձողը, նրանց թռցրեցին եւ մինչ օրս նրանք կախված են օդում, վայրիչք չեն կատարել եւ գիտեք իրենց պարաշուտը ով է, արևմուտքը, արևմուտքի պարաշուտներով մինչ օրս օդում կախված են եւ ոտները կտրված գետնից ապրում են զուգահեռ իրականության մեջ եւ այս պահին մարդիկ պահանջում են Հայաստան, հայրենիք, իրենց դա հետաքրքիր չի, իրենք ճղճիմ հարցերով կարող են զբաղվել, բայց բացարձակապես ոչ հայրենասիրության։ Հիմա օրերս որ արտասովոր դեպք իրականացվեց Հայաստանում, Երևանում, այսպես կոչված բաստիոնում ժողովրդավարության, ես հարցում եմ Սամվել Վարդանյանի հետ կատարվածի հապակցության, հարցս դիմում եմ բոլոր իրավաբաններին, ոստիկաններին, մահակը, որը որտարված է պետության կողմից որպես հատուկ գործի միջամտելու, ես ուզում եմ իմանալ, եթե ոստիկանը այդ մահակը օգտագործում է ոչ նպատակով, արդյոք իրեն ինչ պատիժ է հասնում, ուզում եմ իմանալ, որովհետև այդ հայտարարությունը, որ եղավ օրեր առաջ մեր երկրում, դա միայն ոստիկանության հայտարարությունը չի, սա մեր ամբողջ Հայաստանի Հանրապետության հայտարարությունը, նման բան դա նոնսենս է ցանկացած երկրում։ Հարցիս պատասխանը ակնկալում եմ եւ սպասում եմ։ Իսկ ինչ վերաբերում է անձանքին, ես հույս չունեմ, որ նման մեթոդներով Նիկոլ կհեռացվի։ Նիկոլի առնվազն 20 թվից մարդիկ հասկանում են, թե ինչ է կատարվել, և մարդկանց հարցերը ոչ թե մեկն է, ոչ թե 11-ն է, ոչ թե 101-ն է, այլ շատ-շատ հարցերը։ Բոլորը թվարկել հնարավոր չի, ուստի ոչ ենք կթվարկենք, իրենք մեզանից լավ գիտեն իրենց արածները, և քանի որ ստեղ կանգնածները իսկապես եկեղեցի այցելող քրիստոնյա հավատացյալները, մեր հույսը միայն Աստված է, Աստված է դատաստանը տեսնելու բոլոր անօրեններին, իրենք ղեկավարել են, թե ինչ-որ մեկի հրաման են կատարել, միևնույն Աստված դատելու է, և բոլոր մեղավորները և հանցագործները այրվելու են և խորովվելու են։